Հայաստանում այդպես տպեր կան, չէ, որ մեկ էլ ինչ որ բան ես պատմում Եվրոպայից, մեր դեպքում Գերմանիայից, մեկ էլ ասում են՝ արա մեռնեմ քեզ, արա, դի ապրելու տեղ չի, ինգեր, արա։ Այն որ պատմում ես, ասում ես, որ եթում են խոսքի ռեստորան, բան, ամեն մեկը ինչ պատվիրում է, ինքը իրա պատվիրածի գումարն է վճարում։ Արա մեռնեմ քեզ, արա, տես բաներ չկա, արա, Հայաստանում, արա, էդի ապրելու տեղ չի, թող արի։ Բայց Հայաստանում էլ են նույնը անում, պրոստը ուրիշ ձև։ Այն որ մենք այտենց խոսք ունենք, որ ասում են հայավարի, ուրիշ ձև։ Ասում է, խոսում ես, մեկ է ասում է, մեռնեմ քեզ, էտա երեխու կնունքը ռեստորանում արինք, բան, սենց։ Մեկ է տենց մի քիչ երկար ես խոսում, պարզվում է, որ ռեստորանում արել է, բայց ով եկել է, այդ աթոռի փողը բերել է, ինքը հասկացրել է, որ աթոռի փողը բեր, ունենց ինչ էլ բերես լավ է, էլի, ուրիշ նվերային։ Նայ, դառնում է նույն բանը, մարդիկ եթում են ռեստորան, վճարում են իրանց գումարը, մարդը, ով որ այդ առիթը անում է, եկանց մարդկանցով այդ ռեստորանի փողը վճարում է, մի հատ է պլյուսով դուրս է գալի ու անունը դնում է ինքը ռեստորանում արեց, մեռնեմ սրտիդ։ Ու եվրոպացիներին, հա, խոսքի գերմանացիներին անուն է դնում, որ ապե եթում են ռեստորան, ամեն մեկը իրա փողն է վճարում։ Հայաստանում էլ է նույնը, պրոստը անունը ուրիշ ձև են դրել, կամ են ապերոները, այն որ գիտես սաղ կյանքները տենց ապերոյավատ են եղել, բայց հիմա լսում ես, այն որ հարևանին ինքը ադվոկատ ունի, բան ունի, հարևանին ինչ որ գարաժի հարցով, բանի հարցով դատի է տվել։ Այտենց ասում ես, բա ոնց եղավ էլի, որ դատի տվիր, բան արիր, արա ասում է, դե բրատ, 3 տարանոց է, դրան ուրիշ ձև չի լինի, մեռնեմ սրտիդ։ Ճիշտ է, մեր հագով չի, բայց ուրիշ տարբերակ չկա։ Արա, էդի ճիշտն է։ Էս կյանքում գոյություն ունի օրենք։ Դու վճարում ես հարկ ու ամեն ինչ, որ այդ օրենքի աշխատողը փող ստանա, այսինքն դու վճարում ես իրան, որ ինքը քեզ ծառայի։ Ինչ մի հավայի անունը ուրիշ բան եք դնում, բայց պետք եղած տեղը լավ էլ օգտվում եք։ Էս ամեն ինչով ինչ եմ ուզում ասեմ, որ Հայաստանում էլ է նույնը, պրոստը անունները ուրիշ ձև է։ Խոստովանեք, որը տենց է Հայաստանում էլ։